Սպիտակի երկրաշարժի 35-րդ տարելիցն է։ Աղետից ինչ դասեր են քաղվել։ Не доверять теплой погоде. Тогда в 88-м году тоже был очень теплый декабрь, поэтому я боюсь такую теплую погоду. Ոչ մի դասեր էլ չի քաղվել։ Ես ոնց տեսնում եմ նույնն է։ Հուսամ, որ քաղեցին նախ եւ առաջ շինարարության որակը առաջին հերթին։ Ну, մնացած արդեն հարակից բաներ են։ Ճգնաժամերին պատրաստ լինել, հաղթահարման ձևերը եւ այլն։ Հուսամ, որ քաղեցին, մանավանդ հիմա, որ այսքան շատ շինարարություն ունենք։ Պիտի որ քաղվի դասերը, իհարկե։ Պիտի այն լինի, որ երկրաշարժին մենք մի քիչ պատրաստ լինենք, բայց չեմ ուզի, որ լինի երկրաշարժ, որովհետեւ շատ վատ եմ տանում ինքս, շատ ցավալի է։ Այսօր անցած նայում էի, ու շատ մտազբաղ էի, անհանգիստ էի, որ չլինի չնայած նորից ինչ որ մի քանի բան եղել, լավ է մեր երկրին չի հասել, մեղքենք։ Շինարարությունները ասացին, որ ամեն ինչ պիտի անեն, վերականգնեն, որ մարդիկ տներ ունենան, բայց ուղղակի ցավալի նաե, որ 35 տարի անցել է, դեռ շատերը ապրում են տնակներում, թող լինի նոր տներ, մեր ժողովրդին բարի բան եմ ցանկանում, ոչ մի բան։ Ավելի կարևոր բաներ կան, քան այդ շինարարության հետ կապված հարցերը, մարդկային կյանքերի, արժեքների, ինչ շինարարություն, ինչ բան, թեպետ, չգիտեմ, շատ դժվար ժամանակներ են, դեռ մենք չենք էլ մարսել անցյալի տեղի ունեցած բոլոր վատ բաները, որ մեր ազգը կարում եմ ինչև հիմա, ու դրա վրա էլ լավելացրած տվյալ ժամանակաշրջանի մեծ դժվարությունները, պարզապես կամքի ուժը պետք, եւ մի քիչ մարդկանց ներսը խիղճը արտնանա, որ սեփական ազգի հանդեպ մի քիչ լինեն ուշադիր, լինեն ազնիվ, լինեն հոգատար։ Ցանկանում եմ իմ ազգը, իմ Երևանը, իմ Հայաստանը խաղաղ երկիք ունենա, թե չէ մենք ստեղծող, մենք հնարող, աշխատասեր մարդիկ ենք, մեզ Աստված սիրում է, թե ամբողջ տիեզերքն է մեզ սիրում, պարզապես մենք էլ պիտի սիրենք։